Armflix, հայկական մեդիա պլատֆորմ, ուր կարող եք գտնել ամենաշատ էքսկլյուզիվ հայկական ֆիլմերը, հեռուստանովելներ, գեղարվեստական ֆիլմեր, դրամաներ, ժամանցային եւ երեխաների համար նախատեսված ֆիլմեր։ Եվ այս ամենը ոչ թե YouTube-ով հեռուստաընկերություններով ցուցադրված, այստեղից այնտեղից վերցրած, այլ օրիգինալ արտադրված։ Առաջինը Armflix-ի համար, արդեն մարտ ամսից կարող եք դիտել էքսկլյուզիվ միայն Armflix-ի համար նկարահանված տանդեմ հեռուստասերիալ։ Դերասաներ Հարություն Մովսիսյան, Արայիկ Դեղթրիկյան, Արտաշես Ալեքսանյան, Աշոտ Տեր-Մաթևոսյան, Հայկ Հովանիսյան, Վիլեն Սարգսյան եւ այլ։ Միացյալ Նահանգներում նկարահանված սիրո թակարդում հեռուստասերիալ։ Դերասաններ Ավո Ադամյան, Մերի Երեմյան, Արտաշես Մխիթարյան, Լուիզա Մելքոնյան եւ մի շարք այլ հայտնի դերասաններ։ Մեծ աղբյուր խանած եւ դիտողականություն գրանցած Անտարի Տնակում հեռուստասերիալի շարունակությունը Armflix-ով։ Նոր հեռուստանովել Վերջին Գիշերը, հայկական մարտաֆիլմերի արտադրության կնքահոր Գորով Արթանյանի այս պահին նկարահանվող կայսրության թևերը արդեն հունիս ամսից։ Երկար սպասված Գերիները հեռուստասերիալի շարունակությունը, Գերիներ 2-ը, միլիոնավոր դիտումներ գրանցած Սոսի Լոսը հեռուստասերիալի հայտնի եւ սիրված դերասան պրոդյուսեր Սոս Կարապետյանի նոր նախագիծը, երեխաների համար նախատեսված իր տեսակի մեջ բացառիկ դասամիջոց հեռուստանովելը, կրթական, ժամանցային ու դաստիարակչական, հայտնի դերասաններ Սոֆիա Պողոսյանի, Դավիթ Հակոբյանի, Աշոտ Տեր-Մաթևոսյանի եւ Մուրադ Նադիրյանի մասնակցությամբ։ Այսքան որակյալ էքսկլյուզիվ կոնտենտ կարող եք գտնել միայն Armflix պլատֆորմում։ Գրանցվեք հենց հիմա www.armflix.com եւ վայելեք հայկական ամենախոշոր մեդիա պլատֆորմի լավագույն արտադրանքը։ We'll be right back.